եթե դուք ժամկետ չեք տալիս մեզի, քննարկում ենք, բայց հետո որոշ մեկ որ պետք է վտարի, այն նախին ժամկետ արդեն չի գործում, պետք է նոր ժամկետ տա, ասեք մենք որոշել ենք, որ ձեր լրացուցիչ փաստաթղթերը չի ավարտվել, այնպես չի, որ պետք է չվտարենք, ձեզ պետք է վտարենք, որ մեզ օրենքյուժը իրավունք վերապահեք, ձեր գործողությունների հետ կապված գործողություն կատարեք, կամ վիճարկեք, կամ չվիճարկեք, ընդունեք ձեր փոխումը հասած, լավ, այլ բան չկա Այդ բան ինչ կա այս այս ներկայացում։ Այդ բանը ընդհանուր սա է, ու ընդհանրապես ձեր գործողությունները իրավական չափ չի, որտեղ անձը գերանցված է այստեղ, հաշվառում ունի, եւ մեր ֆիլմը կփոստ մեր չի կարող։ Կառավարության որոշումը պարտադիր պայմանագիտում, ասում ներդրում չի, թե դատարանի վարույթի գործ կա, ձեզ ներկայացնենք եւ դատարանի վարույթի գործը, որոշումը, որ վիճարկումը հենց այս հասցեն, որտեղ մարդիկ գերանցված են, եւ այսօր ոստիկանությունը մտնում ասում դա դիտում է ներդրում։ Գտնում եմ, որ իրավական չափ չի եւ դրա հետևանքների կարող անօրինական բնականաբար լինելու դուք։ Ինչ վերաբերում է այսօրվա պահին կապած ընդհանրապես ես դա չեմ դիտում իրավական, որտեղ վտարման օր դուք չեք նշանակել։ Եթե վտարման օր նշանակացնում եք այսօր դեք, կարող եք դիտարկել ու քննարկել։ Այսինքն դուք գալիս եք, չեք վտարում, 15 օրվա ժամկետ եք տալիս, որպեսզի քննարկեք, մեջը չեք գրել, որ 15 օր հետո անկախ քննարկման արդյունքից կարող ենք վտարենք։ Հիմա այդ գալիս եք ասում եք պետք է վտարենք ժամանակ չտալով, թույլ չտալով որ մենք իրան մեր իրանքներ պաշտպանենք։ Ավարտես։ Լավ, ձեր փոշմա ուսական բառը։ Ես ունեմ օրը պետք։ Ինչ օրը քննարկեն։ Եղա։ Առաջարկում եմ, եթե իրոք որոշել եք որ պետք է վտարեք, դրամադրեք ժամը։ Մենք քննարկում ենք, շատ 5 րոպե զգալով ենք ընդհանրում նստում ենք պայմանագրից գալիս ցիվի ձևերով։ Շատ շնորհակալություն։